Երեկո եթերում Երևակ հաղորդաշարն է։ Երևակի տաղավարում այսօր կքննարկենք ՑՄ ազատազրկվածների հիմնախնդիրները։ Նշենք, որ հաղորդումն անցկացվում դեպի անաչառ եւ հանդուրժող վերաբերմունք ծրագրի շրջանակներում։ Իսկ այսօրվա իմ հյուրերն են Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիկ Իշխանյանը եւ Հելսինկյան կոմիտեի փաստաբան Ռոբերտ Ռևազյանը։ Ներողություն։ Բարևձեզ։ Պարոն Իշխանյան, ես կուզեի իմանալ այս պահին այս դրությամբ այսօրվա Հայաստանում քանի ՑՄ ազատազրկված կա այս պահին ՑՄ դատապար։ Շնորհակալություն, միջև դրան անդրադառնալ է, ես կուզենայի ընդհանրապես այս հաղորդումը ողջունել եւ մի քանի խոսք ասել ընդհանրապես մեր հասարակության վերաբերմունքի մասին, ընդհանրապես ազատազրկվածների եւ մասնավորապես ՑՄ ազատազրկվածների վերաբերյալ։ Մեր հասարակության մի զգալի հատվածը, երբ որ ոսկի գնում ազատազրկվածների մասին, նրանց պայմանների, նրանց իրավունքների պաշտպանության մասին, մեծ մասը այսպես սվիններով են ընդունում այդ վերաբերմունքը, մտածելով բավական չեղավ հիմա էլ սկսենք մտածել հանցագործների իրավունքների մասին, այս կարծրատիպը կա։ Եվ ես առիթից օգտվելով կուզենայի ասել, որ մեր քաղաքացիներին, մեր հերոստատիտողներին մի փոքր այդ առիթով մի փոքր մտածել։ Եթե մի փոքր սկսում ես տրամաբանորեն մտածել, ապա առաջին հարցը, որ ծագում է հետեւյալն է. արդյոք մենք կարող ենք ասել, որ ազատազրկվածները բոլորը հանցագործներ են, այսինքն մենք արդյոք կարող ենք ասել, որ մենք ունենք այնպիսի դատական համակարգ, որ այնքան անաչառ է դատարանը, որ բոլոր մեղավորներին պատժում է, իսկ անմեղները դրսում են։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքացիները կասեն ոչ։ Սա առաջին հարցն է։ Երկրորդ հարցը, դրանից բխող, արդյոք մեր բոլոր քաղաքացիները կարող են վստահ ասել, որ իրենք երբեք չեն հայտնվի ճաղերից այն կողմ կամ իրենց հարազատները։ Բնականաբար նրանք դուպես կմտածեն։ Երրորդ հարցը, արդյոք այդ ամեն ինչից հետո պետք է նրանց պայմաններն այնպիսի լինեն, որ նրանք, որ ընդհանրապես դա մարդկային պայմաններ չլինեն։ Եվ այս հարցերից հետո նոր կարելի է մտածել, որ այնտեղ հայտնված մարդկանց ուծի գերակշիռ մասը, չի ասեն գերակշիռ մասը, ինչ որ մասը անարդար է դատված, ինչ որ մասը շատ խիստ պատիժ է տրված, ինչ որ մի մասը, եթե այնտեղ նորմալ պայմաններ լինեին, ուծի ուղվեին իսկապես, եւ ի վերջո այդ մարդիկ պետք է վերադառնան հասարակություն, եւ արդյոք այնպես չպետք է անել, որ պայմանները ազատազրկման վայրերում այնպեսի լինեն, որ նրանք վերադառնալու չլինեն լիարժեք քաղաքացիներ, եւ նրանց նկատմամբ վերաբերմունքը փոխվի։ Այս հարցերն են իսկ մասնավորապես ՑՄ դատապարտվածների հետ կապված ավելի բան վերաբերմունք ունեն, այսպես ավելի խիստ մտածելով այնտեղ հրեշներ են նստած եւ այլն, չնայած որ այս անցումը սովորական, ասենք, ծանր հանցագործությունից դեպի այսպես կոչված ավելի առանձնապես ծանր հանցագործություններ, գիտեք, շատ սուբյեկտիվ է եւ շատ հաճախ այնց կարող է նույն դատական սխալը լինի եւ անմեղ մարդը ՑՄ դատապարտվի, կամ դատավորը ինչ-ինչ պատճառներով չկարողանալով կողմնորոշվել, թե 15 տարի պետք է նրան տալ, թե 10 տարի որոշում է ՑՄ տալ, կամ ինչ որ պարտադրանքի արդյունքում։ Եվ այլն, այսինքն, պնդում, որ իրենք անել են։ Այո, ես շարունակեմ միտքս։ Եվ այս տեսակետից մի դու կարևոր հարց բարձրացրեցիք, թե քանիսն են Հայաստանում այսօր 104 ՑՄ ազատազրկված կա։ Դա շատ է թե քիչ է։ Ես կուզենա ես հարցին պատասխանել, որ եթե մենք համեմատությունում հետ պետք է անենք, համատություն անենք եվրոպական երկրների հետ, եթե մենք եվրոպական երկրների հետ ենք համատում, ասենք 100 000 բնակչին ընկնող քանի հոգի է, ասենք, ՑՄ ազատազրկված, Հայաստանը, եթե չասենք ամենաառաջին, ամենաառաջատար դիրքերի մեջ է, այսինքն ամենաշատ ունեցող բանտարկյալներից։ Ես մի օրինակ բերեմ, ասենք Բոսնիա-Հերցեգովինան, որը Հայաստանից ավելի մեծ պետություն է եւ ավելի շատ բնակչություն ունի, 4 միլիոն բնակչություն ունի, ՑՄ ազատազրկված ազատազրկում նրանց օրենս գրքով կա, բայց ոչ մի ՑՄ ազատազրկված չկա, մենակ մի հոգի կա, որին դրված է 45 տարի։ Այսինքն օրինակ, եւ կարող եմ այդպիսի բազմաթիվ օրինակ ներբերել Հայաստանի չափ պետությունների, Էստոնիա եւ այլն եւ այլն, որտեղ շատ ավելի քիչ են։ Այսինքն, բան է, մեզ մոտ իսկապես այդ տիպը բավականին բարձր է ՑՄ ազատազրկվածների, եւ դա խնդրի մի կողմն է, խնդրի մյուս կողմն է, որ նրանք անտեսված են, ինչպես իշխանության կողմից, այնպես էլ հասարակության կողմից, որովհետև այդ կարծրատիպի տակ է մի կողմից հասարակությունը, մյուս կողմից էլ մենք դրա մասին դեռ կզրուցենք,
իսկ իշխանությունը կարծես թե բացարձակապես չի ուզում այդ հարցով որևէ բարեփոխում անի, համենդպս միջև հիմա։ Այսինքն ծմա ազատազրկվածները կարող են նաև մտածել, որ եթե ծմա են, դա ծմա ազատազրկման են դատապարտվել, դա չի նշանակում, որ իրենց ամբողջ կյանքը պետք է անցկացնեն բանտում։ Այստեղ մի կարևոր խնդիր կա, ուրեմն ծմա ազատազրկումը միջազգային նորմերով, մասնավորապես վերցնենք Եվրոպայի խորհուրդը, որի անդամ է Հայաստանը, նա իհարկե Եվրոպայի խորհուրդը վերացնում է, չի ընդունում Եվրոպայի խորհուրդ անդամ պետությունների պետություններում, որ պետք է լինի մահապատիժ, եւ Հայաստանը, որ մահապատիժ վերացվեց եւ եղավ ծմա ազատազրկում, դա նաեւ Եվրոպայի խորհրդի պահանջն էր, եւ բայց մյուս կարեւոր նորմը կա, որ պետք է ծմա ազատազրկման դատապարտվածը նախ օրենքում պետք է այնպիսի նորմը լինի, որ նա հույս ունենա ազատ բանի այդ ազատվելու, բաղաժամկետ ազատվելու, այսինքն այդ հույսը պետք է նա միշտ ունենա, եւ նա չպետք է մտածի, որ ինքը դատապարտված է բանից, ազատազրկման վայրից դուրս չգալու։ Այս տեսակետից Հայաստանի օրենքում կա, որ 20 տարի նստելուց հետո, այսինքն պատիժն անցկացնելուց հետո նա իրավունք ունի բաղաժամկետ ազատման։ Այդ նորմը դե բանով, այսպես ասած, տեսականորեն կա, տեսականորեն չի ասենք, նույնիսկ գրքի օրենքով սահմանված է, բայց ցավոք սրտի դեռևս որևէ այդպիսի դեպք նախադեպ չի եղել Հայաստանում։ Մի դուք մի քիչ առաջ մի բան նշեցիք կարծրատիպերի հետ կապված հասարակության, իսկ ինչ որ քայլեր արվում են, որ մարդկանց կարծիք փոխվի, մարդկանց մտածելակերպը այլ կերպ վերաբերվեն։ Հենց ասեմ ձեզ, որ այս հաղորդումն էլ հենց միտված է այդ փոփոխության համար, որովհետև մենք մի քանի տարի արդեն այդ ուղությամբ հասարակության հետ աշխատանք ենք տանում, մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել Հայաստանում ստեղծագործական միությունների հետ, գրողների միություն, նկարիչների միություն եւ այլ միությունների հետ, այս հարցը բարձրացրել ենք, զրուցել ենք եւ մարդիկ զարմացել են, իսկապես չէին, նրանք էլ չեն խորացել այդ հարցի մեջ։ Մենք ունեցել ենք հեռուստահաղորդումներ տարբեր, մենք զրուցել ենք, հանդիպումներ ենք ունեցել տարբեր քաղաքական ուժերի հետ, մենք նաեւ 2 տարի առաջ միջազգային կոնֆերանս կազմակերպեցինք, ամբողջ արևելյան Եվրոպայից եկել էին այս հարցում խորացվածներն ու մասնագետները։ Հենց վերջերս մոտավորապես 1 շաբաթ առաջ Հայաստանում էր քրեական իրավունքի լավագույն մասնագետներից մեկը Եվրոպայից, Սարայևոյի համալսարանի պրոֆեսոր Գորան Շիմիչը, որը շատ հետաքրքիր պատժի մասին եւ մասնավորապես ծմա պատժի մասին շատ հետաքրքիր դասախոսություններ կարդաց եւ շատ իրավապաշտպաններ, իրավաբաններ այդ նոր մոտեցումները իրենց համար բավական զարմանալի է։ Այսինքն մենք փորձում ենք ինչ-որ ձևով այդ կարծրատիպերը փոխել։ Այսինքն մարդիկ ծանոթ չեն, էլի իրենց կյանքի խնդիրների, ծանոթանալով հնարավոր է գուցե եւ փոխեն իրենց կարծիքը։ Այս պահին մենք տեսանյութ ունենք ծմա անկախ Հայաստանի դատական կենսագրության մեջ չկա ծմա ազատազրկման դատապարտյալների գործերի վերանայման նախադեպ։ Դատավճիռներն ընթերցվում են, իսկ հատորյակները արդեն 20 տարի շարունակ փոշոտվում են արխիվներում։ Մինչդեռ զարգացած այլ երկրներում գործերի վերանայման պրակտիկան ակտիվորեն է կիրառվում։ Արդյունքում քիչ չեն արդարացման և պատժի նվազեցման դեպքերը։ Այս ոլորտում կարևոր գործիք է դարձել նաև ԴՆԹ տեստի կիրառումը։ Միայն վերջին 10 տարիներին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ԴՆԹ տեստի կիրառմամբ ազատություն է ստացել 260 մարդ, որոնցից 170-ը դատապարտված է եղել մահապատժի։ Բավական է համացանցում փնտրել դատական սխալներ արտահայտությամբ և կգտնես բազմաթիվ դեպքեր, երբ դատապարտյալները գործերի վերաբացման արդյունքում վերագտել են իրենց բաղձալի ազատությունը։ Այսպես, այս տարվա հունվարին 17 տարվա անազատությունից հետո ԴՆԹ թեստի արդյունքներով ազատություն ստացավ ճապոնացի Տոսիկադզու Սուգայան։ Նա մեղադրվել էր մանկահասակ երեխայի առևանգման և սպանության մեջ։ Ամերիկայում 2 միլիոն դատապարտյալ կա, բայց անգամ եթե նրանցից մեկն է անմեղ, ապա արժե, որ համակարգն ուղի իր սխալը։ «Մենք այդ կոչն ենք անում դատական իշխանությանը», ասում է մեր հայրենակից անմեղության ծրագրի Այդահո նահանգի գրասենյակի ղեկավար Գրեգ Համփիկյանը, ում հանդիպեցի ամիսներ առաջ Երևանում։ Ծրագրի շրջանակներում արդեն 15 տարի օգնում է անմեղ մարդկանց ապացուցել իրենց անմեղությունը։ «Ես անմեղ եմ, ինձ սխալ եք դատապարտում»։ Հեռավոր 1983 թվականին Ջորջիա նահանգի դատարանում այս բառերը վերջին խոսքի իրավունքով արտասանեց Քելվին Ջոնսոնը, ով մեղադրվում էր 20-ամյա մի աղջկա բռնաբարության, ապա և դաժան սպանության մեջ։ 25-ամյա Քելվինին հիմնականում վկաների ցուցմունքների հիման վրա դատապարտեցին մահապատժի։
եւ միայն 16 տարի անց ԴՆԹ թեստն ապացուցեց, որ Քելվինը բացարձակապես անմեղ է։ Այս տարվա մայիսի 9-ին 17 տարվա անազատությունից հետո իր ազատությունը վերագտավ 53-ամյա ամերիկուհի 3 երեխաների մայր Դեբորա Բրաունը, ով 1993 թվականին 35 տարեկանում դատապարտվել էր ցմա ազատազրկման, մեղադրվելով սպանության մեջ։ Գործի վերաբացման արդյունքում Դեբորան ճանաչվեց անմեղ։ Այս տարվա մայիսի 12-ին 27 տարվա բանտարկությունից հետո ազատ արձակվեց Ջոնի Փինչբեքը, ով մեղադրվել էր 1984 թվականին դեռահաս մի քանի աղջիկների բռնաբարության ու սպանության մեջ։ Նրան դատապարտել էին 99 տարվա ազատազրկման բացառապես վկաների ցուցմունքների հիման վրա։ Այդ ժամանակ նա 22 տարեկան էր, այսօր 55։ Ռեկորդային է 2010 թվականին արդարացման դատավճիռով ազատություն ստացած 55-ամյա Ջեյմս Բեյնի պատմությունը, ով մեղադրվել էր 9-ամյա մի տղայի առևանգման և բռնաբարության մեջ։ Հենց զոհի ցուցմունքն էլ հիմք էր դարձել դատապարտման համար։ Երեխան 20-ամյա սևամորթի լուսանկարում ճանաչել էր իրեն առևանգողին, բայց ինչպես 35 տարի անց կատարված ԴՆԹ թեստի արդյունքները ցույց տվեցին, սխալվել էր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Տեխաս նահանգում այս տարի անմեղության ծրագրի շնորհիվ 30 տարվա անազատությունից հետո ազատություն ստացավ Կորնելիուս Դյուպրե կրտսերը, ով չէր դադարում պայքարել իր անմեղությունն ապացուցելու համար։ 20 տարեկան երիտասարդը դարձյալ մեկ վկայի ցուցմունքով դատապարտվել էր 50 տարվա անազատության։ Նման դեպքերը շատ են վիճակագրական խոսուն թվերի հետևում՝ մարդկային խեղված ճակատագրեր, ընտանիքներ։ Հաճախ նրանց իրավունքների համար պայքարող մեկը չկա, նրանք միայնակ են, քայքայվում են ընտանեկան կապերը, ծնողները ծերանում են և մարդը մնում է մենակ։ Անգամ այնպիսի երկրներում, ինչպիսին Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որտեղ դատական և արդարադատության համակարգերն անընդմեջ կատարելագործվում են, այդուհանդերձ դատական սխալներն առկա են։ Սակայն գործերի վերանայման ԴՆԹ թեստի կիրառման միջոցով մենք ցույց ենք տալիս, որ պետությունը, ամերիկյան արդարադատությունը չի վախենում ընդունել սեփական սխալները, մեզ հետ զրույցում նշեց Գրեգ Համբիկյանը։ Խոսելով հայաստանյան իրականության մասին, ամերիկացի մեր հայրենակիցը նշեց. «Ես վստահ եմ, որ Հայաստանի բանտերում կան անմեղ մարդիկ. Հայաստանը դեռ շատ երիտասարդ պետություն է»։ Տեսանյութում նշվեց, որ մի քանի ցմա դատապարտված մանձիկ արդեն իսկ ներում է շնորհել և ազատության մեջ են։ Արդյոք Հայաստանում հնարավոր է, որ գործերի վերանայում լինի և… Արդարացվել են նախ ներում։ Արդարացվել են։ Տարբեր բաներ։ Արդարացվել են, հենց այս ամբողջ տեսանյութը դրա մասին։ Հենց խնդիրը կանում է նրանում, որ ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման այդ նոր փորձակնություններ ԴՆԹ թեստի կիրառում ցույց են տվել, որ այդ մարդիկ անմեղ են, իրենք չեն եղել հանցագործություն կատարողներ, նրանք արդարացվել են տասնյակ տարիներ անց նույնիսկ, և այդպիսի անձաստիվը հարյուրավոր են, մի քանի հարյուր մարդ արդեն իսկ ազատ են արձակվել, արդարացվել են։ Խոսելով հայաստանյան իրականության մասին, պետք է ասեմ, որ մենք չունենք որևէ նախադեպ, որ ցմա ազատազրկման դատապարտված անձը նոր հանգամանքների բերումով ինքը արդարացվել։ Նախ մենք ունենք մի խնդիր, որ մեր մոտ իրեղեն ապացույցները չեն պահպանվում։ Այսօրվա օրենս գրքով նույնպես նախատեսված չէ, որ պետք է պահպանել իրեղեն ապացույցները ծանր հանցագործությունների դեպքում, և նույնիսկ խնդիրը արտաչանում, որ պետք է նոր փորձակնություն կամ ինչ-որ ԴՆԹ թեստի կիրառում, այդ ապացույցները չկա, որ ներկայացնենք։ Պետք է նշեմ, որ նաև լրագրող Զարուհի Մեջլումյանի ջանքերով հայեցակարգում նաև տեղ գտնում արդեն, որ պետք է իրեղեն ապացույցները պահպանեն կյանքի դեմ ուղղված հանցագործությունների դեպքում։ Նույն հետ կլրատված միջոցի այդ լրագրող Զարուհի Մեջլումյանի նաև ջանքերով հոդվածներ հրապարակվեցին, ես կուզեմ երկուսի դեպքում նշել. Սողոմոն Քոչարյանը, ցմա ազատազրկման դատապարտված, որը նախկինում մահապատժի էր դատապարտվել 90-ականներին, հետո փոխարինվել է ցմա ազատազրկման, իր վերաբերյալ ինքը հաղորդում կարողացել էր հոդված պատրաստել, որտեղ այդ գործով դատախազը ինքը նշում է, որ ինքը համաձայն չի եղել մահապատժի հետ, որը դատանը կիրառել է։ Ինքը գտել է, որ 15 տարին բավարար է այդ անձի համար, սակայն իր նկատմամբ եղել են ճնշումներ դատախազության կողմից, նաև օտարերկրյա պետության դեսպանն է ճնշումներ գործադրել դատախազության վրա, և ինքը չցանկանալով սակայն միջնորդել է մահապատիժ այդ անձի համար։
Իսկ նշել է, որ զեկուցակիր ագրել, որպեսի հրաժարվի այդ աշխատանքից։ Այդ առումով, որպես նոր Երևան եկա ցանկամանք, հենց Հայաստանի Հերսիկյան Կոմիտեն ստանձնեց այդ անձի պաշտպանությունը և դիմում ներկայացրեց դատախազություն գործի վերանայման համար։ Դատախազությունը դիտեց, որ դա նոր Երևան եկա ցանկամանք չէ, դատախազը իր կարծիքն է հայտնել պարզապես, ամեն դեպքում դա չէր ազդում դատավճռի վրա։ Միևնույն ժամանակ, մոռանալով դատախազության կարևոր դերը ամբողջ դատավարության ընթացքում, մոռանալով, որ դատախազությունը այս ժամանակ արդարադատության խորհրդում ուներ 3 անդամ, մոռանալով, որ դատախազությունը վերահսկողությունը իրականացնում նույն դատարանների նկատմամբ, այսինքն միայն ֆորմալ ձևական, մենք ասենք, դատարանը արդարադատություն էր իրականացնում, դատախազության կարծիք այդտեղ դեր չուներ, դա ինքնախապհություն է։ Ավելի շուտ կարող եմ նաև ասել, որ սահմանադրական այն իրավունքը, որ ամեն մարդ իրավունք ունի արդարության բոլոր պահանջների պահպանման իր գործի քննության իրավունք, չէր պահպանվել։ Մյուս դեպքը նաև կուզեի Արթուր Մկրտչյանի մասին հիշատակել, նույն էլի այդ հրապարակումների համաձայն, այն ժամանակ զինվորական դատախազը, որը էլի 90-ականներից այդ գործից հետո որոշակի քննություն էր իրականացրել, հայտարարել էր, որ ինքը տվյալ անձը պաշտոնապես մեղադրվել էր 5 անձի սպանության համար, հայտարարել էր, որ ինքը մի գուցե 2-ի դեպքում ինքը չի եղել սպանություն կատարողը, օպերատիվ տվյալները հայտնել, որ նաև հաստատել այդ անձի ցուցմունքները, որ իրոք դեպքի վարում այլ մարդիկ են եղել եւ այլն եւ այլն, բայց այսօրվա դրությամբ այդ անձը 5 մարդու սպանության համար է դատապարտված։ Եվ նորից դիմել ենք դատախազություն, որպես նոր Երևան եկա ցանկամանք վերանայելու համար։ Չգիտենք ինչ ընթաց կլինի, ամեն դեպքում մենք ամեն տարբերակին էլ պատրաստ ենք, մինչև վերջ մենք պայքարելու ենք արդարության համար։ Սա հայաստանյան իրականությունը, ուզում ասեմ, որ մենք ամեն առումով պատնեշի ենք հանդիպում և տեսնում ենք, որ պատկան մարմինները չեն ցանկանում բացահայտել այդ գործերը, իրենք ավելի շատ կեղտ է ջրի երես դուրս չգալու կողմնակից են, քան թե պատասխանատվություն վերցնեն սխալները շտկելու համար։ Նշում եք, որ 5 անձի սպանության, իսկ հետաքրքիր է, որ դեպքում է, որ ցմա են դատապարտում, ինչ հանցանքի ինչ կարգի պետք է լինի, այսինքն մեկը… Նույնիսկ 1 անձի սպանության դեպքում կարող են, եթե դա օրինակ դրսևորվել է առանձնապես առանձնակի դաժանության կամ շահադիտական եւ այլն, որ ինքը մի քիչ ավելի լայն շրջանակ է տալիս անձանց սպանության ուժանդակելու համար։ Մենք ունենք ծմա դատապարտվածներ, որոնք անձամբ մարդ չի սպանել, բայց համարվում է, որ նրանք ուժանդակել են սպանությանը։ Այսինքն այստեղ կական ծմա նորից կրկնեմ, որ ընդհանրապես որևէ մեկին չեն սպանել, եւ այդ տեսակետից էլ այ տեսեք մենք մի քանի անգամ հարց ենք բարձրացրել, որ բան ինչ որ բա փոխվի, որ ասենք թե գուզ 1 հոգու սպանության համար կամ օժանդակության համար այդ բան այդ օրենքը փոխվի։ Այսինքն տարբերություն դինի, վերջո 5 անձ սպանելը կամ օժանդակելը, դրանք տարբեր են եւ որևէ կերպ կարելի է։ Լավ, մի հարց էլ, իսկ պատժի այլ միջոցներ ոչ ծմա, այսինքն աշխատանքային կամ որևէ այլ կարելի է կիրառել, կիրառվում է կամ ոչ։ Նկատի ունեք, որ պարտադիր է արդյոք ծմա ազատազրկման կիրառումը, հա, միգուցե տարբերակ լինի, որ անցին չդատապարտեն ծմա ազատազրկման։ Դե կարծում եմ հնարավոր է մասնավորապես նաև հաշվի առնելով, թե ինչ կատեգորիաների մարդիկ կարող են դատապարտվել։ Այսօրվա դրությամբ մենք ունենք մոտ 17 անձ, ովքեր ծմա ազատազրկում են գրում զինվորական հանցագործությունների համար, երբ ժամկետային զինվորականներին 18-ից 21 տարեկան հասակում, և ընդհանրապես անտրամաբանական է, կարծես թե իրենք 17-ից 18 տարեկան է մի օր էր, մի ժամ, մի ակնթարթ էր, որ անձը երեխայից կարծես կարգավիճակը փոխվում է չափահաս մարդու։ Սակայն դա միայն զուտ չպետք է նայենք ֆորմալ տեսակետից, 18-ը լրացավ, ինքը չափահաս է։ Արդյոք ինքը իր գործողությունները ադեկվատ էին և համարժեք էին, որպես չափահաս կայուն մարդու համար կատարված արարք, որ իրեն ծմա ազատազրկում տանք։ Ավելին ասեմ, նախկինում մահապատիժ էին տալի նման անձանց, և այսօր մենք շատերը ունենք, որ նախկինում մահապատիժ էին դատապարտվել, հետո են ծմահի փոխվել։ Եվ այս ամենը հարցերա, որի պատասխանները պետք է տրվեն, այդ ինչպես եղա, որ երեխան հանկարծ
դարձավ այդպիսի մի վտանգավոր անձնավորություն, որը կատարեց նման արարք։ Եվ այստեղ կարևոր է, որ մենք հասկանանք, թե այդ պատիժը տալով ինչ նպատակ ենք հետապնդում։ Ես շարունակ եմ այդ միտքը, ուրեմն այսպես է, Հայաստանի ուրենստրությամբ ծմահ կարելի է տալ չափազանց տարիքից, այսինքն 18 տարեկանից ծմահ տալ։ Այստեղ պետք է համատություն ունենալ նույնպես այսպես ասել քաղաքակիրթ երկրների հետ։ Ես կուզենայի ասել, որ Եվրոպայում կան մի շարք երկրներ, մասնավորապես Հոլանդիան, Դանիան, եթե չեմ սխալվում, մի քանի այլ երկրներ, որտեղ ուրեմն ծմահ ազատազրկումը նախատեսվում է 21 տարեկանից բարձր։ Իսկ չնայած նրանց ոչ տարիքը չափահասության 18 տարեկանն ինչպես Հայաստանում, բայց ծմահի դեպքում չէ 21 տարեկանից է ծմահ տրվում։ Ավելին ասեմ, իսկ այլ երկրներում, ինչպես Գերմանիան և մի շարք այլ երկրներ, համարյա բոլոր եվրոպական երկրները, չնայած 18 տարեկանից է նույնպես չափահասից է նախատեսվում ծմահ ազատազրկումը, բայց նրանք մինչև 21 տարեկան երիտասարդներին հատուկ հոգեբանական զննում են անցկացնում, տեսնել արդյոք նրանց տարիքը համապատասխանում է արդեն բանի չափահասի մտածողության, թե դեռևս նրանք գտնում են անչափահասի մտածողության մեջ։ Եվ հետաքրքիր բան ձեզ ասեմ, չնայած նախատեսվում է 18 տարեկանից ծմահ ազատազրկում տալ, բայց եվրոպական երկրներում որպես կանոն այդ պրակտիկան չի կիրառվում, և մինչև 21 տարեկանը ծմահ ազատազրկումը ընդհանրապես չի տրվում մի շարք երկրներում օրենքով, մի շարք երկրներում որպես պրակտիկա։ Եվ այստեղ շատ կարևոր է իսկապես այդ հարցը, որովհետև դու Ռոբերտը արդեն ասես, ես մի փոքր ավելացնել, եթե որ մենք հաշվի ենք առնում Հայաստանում երիտասարդների մտածողությունը, այսպես ասած, այդ ռուսերը, որ ասում պանյատներով կամ հասկացություններով մեծացածները, պատվախնդրության ինչ-որ կեղծ կամ իրական տեսակներ և այն, ես չեմ ուզում խորանալ դրա մեջ, և այդ հոգեբանությամբ մարդիկ գտնում են բանակում ծառայելու, և բանակում կամ իրենց ճնշելուց կամ այդ հասկացություններից ինչ-որ եսի միջից ելնելով և այլն, կատարվում է սպանություններ, որոնց մենք ենք դեմ և մենք ենք առաջինը պայքարել բանակում հանցագործությունների համար խիստ պատիժ տալու, բայց այստեղ մի բայց կա, պատիժ դա չի նշանակում խիստ պատիժ, ամենախիստ պատիժը։ Եվ պատկերացրեք, այդ երիտասարդները մի կողմից մենք ունենում ենք կորուստներ բանակում այդ սպանությունների հետ կապված, մյուս կողմից էլ մի ուրիշ կորուստ այդ հանցագործությունը կատարողների ծմահ դատապարտելով։ Եվ այստեղ շատ կարևոր խնդիր է, և մենք այդ հարցը նույնպես բարձրացրել ենք, որ Հայաստանը նույնպես քրեական օրենսգրքում փոխվի և 21 տարեկանից տպի ծմահ ազատազրկումը։ Այսինքն, երբ մարդը 50 տարեկանում է հանցանք կատարում, որը այո, դա արդեն գիտակցված է, կամ 20 տարեկանում, դրանք տարբեր են նույն դեպքում, երբ 20 տարեկանը և 50 տարեկանում ծմահ են դատապարտում, դրանք տարբեր են, այսինքն կարելի է նաև պատժամիջոցները տարբեր լինել։ Իսկ ընդհանրապես ինչ վերաբերում է ձեր ասածին, ընդհանրապես եթե մենք այս եւ հա նախ կուզենայի ասեի, որ այդ 104 ծմահ ազատազրկվածների մեջ քանիցն էին այդ բաների 20-ից 21 տարեկան, որ դատապարտվել են 17 միայն սիմվորական, 18 պատկերացրեք, որ այդքան մարդ երիտասարդների մենք ոչ միայն կորցրել ենք այդ հանցագործության հետևակում մահացածները, այլև կորցրել ենք ի վերջո ծմահ դատապարտելով այդ մյուս երիտասարդներին։ Արդյոք մենք այդքան ռեսուրս ունենք։ Այսինքն կարելի ասել, նորից հանցագործություն է կատարվում, երբ մարդուն պատժամ ծմահ ես դատապարտել։ Բայց ձեր ասածին եմ ուզում անդրադառնալ, դուք ավելի լայն հարցը բարձրացրեցիք, արդյոք ծմահից բացի անչափահասներից ուրիշ ինչ պատժատեսակ, դուք ձեզ ասեմ, այդ մոտեցման դեռ ոչ միայն Հայաստանի, այլ շատ իմ կարծիքով երկրների հանրությունը դեռևս պատրաստ չի, ինչու համար եմ ասում։ Նախ, երբ որ մահապատիժից էինք վերացնում էինք և անցնում էինք ծմահ, դրան էլ պատրաստ չէր մեր հասարակությունը, Եվրոպայում շատ պետությունների հասարակությունները նույնպես պատրաստ չէին, բայց հիմա կա այսպիսի մոտեցում, ինչպիսին է ասենք նույն Նորվեգիայում և այլն, որտեղ չկա ընդհանրապես ծմահ ազատազրկում, և կա այսպիսի մի մոտեցում, որ ինչ է նշանակում ընդհանրապես ազատազրկում և ծմահ ազատազրկումը։ Երբ որ մենք պետությունը ինչ-որ մի հանցագործության համար զոհի կամ դուժողների փոխարեն, նրանց փոխարեն բրեժ է լուծում հանցագործից, բրեժ է լուծում, և արդյոք դրանից շահում է դուժողը կամ զոհը։ Եվ այստեղ մոտեցումը, մի նոր մոտեցում կա, այդ մոտեցումը նորից եմ կրկնում, այդ նույն գորաշի խույշի միջն է առաջարկում, շատ հետաքրքիր է, Եվրոպայում բավականին արդեն դա հետաքրքրություն է առաջացնում, որ եթե մենք մտածում ենք զոհի կամ դուժողի մասին, ապա այդ դեպքում այդ հանցագործին տանք
աշխատելու հնարավորություն, որ նա 30% իր աշխատանքի փոխհատուցի զոհին։ Եվ ոչ թե մենք միայն կարողանանք միայն ազատազրկելով հարցը համարենք փակված, եւ այդ ազատազրկվածներն էլ պետությունը հաստատուններից հաշվի պահի։ Իսկ պայմանները ինչպիսին են։ Հետաքրքիր է, ինչ պայմաններում են պատիժակրում։ Գիտեք, հիմնականում 4 հոկանոց խցերա մոտ 30 քառակուսի մետր տարածքի մեջ ցում կարող են ունենալ հերոստացույց, ասենք իրենց արահեշ պարագաները եւ այն եւ այն, բայց հիմնականում օրվա մեջ 23 ժամ անցնենք ասում խցերում։ Մի ժամ իրավունք ունեն օրը զբոսանքի։ Ձմռան ամիսներին հիմնականում նույնիսկ շատերը հրաժարվում են այդ զբոսանքից, քանի որ դերսում ավելի ցուրտ է նաց եղանակին, նաց հանգամանքներին։ Ու այստեղ կարևոր խնդիրը, թե մենք մեր առջև ինչ հարց ենք ուզում լուծենք, ինչ խնդիր ենք դնում։ Ուզում ենք պարզապես այդ մարդկանց պատժել, որ իրենք կատարել են, դա այդ պատիժը նաև վախի մտնելով սերմանի մնացածների հանդեպ, որ հանկարծ որևէ մեկը հանցագործություն չանի։ Թե մենք միևնույն ժամանակ ուզում ենք բացի այն, որ մեկուս ասում ենք հասարակությունից, ուզում ենք իրենց ուղղել եւ վերադարձնել հասարակություն, թե պարզապես, ինչպես պարոն Իշխանյանը ասաց, վրեժ խնդիր ենք լուծում զոհի փոխարեն։ Մի գուցե առաջին հասկից բոլորը չէ, որ կարողանան ընկալել եւ փորձել հասկանալ, որ մեր խնդիրը պետք է լինի անձին ուղղելը, սակայն պետք է հասկանալ, որ իրականում, եթե մենք ուզում ենք կանխարգել ենք ընդհանրապես հարցագործությունները, նվազեցնենք այդ թիվը, մեր թիվ մեկ խնդիրը պետք է լինի անձանց ուղղելը, վերադարձնել հասարակություն կանխարգելելու ուղղությամբ քայլեր իրականացնելը։ Դա է, որ պակասում է միգուցե մեր մոտեցումներում։ Այս ընթացքում մենք չունենք այնպիսի հոգեբանական, սոցիալական կամ այնպիսի ծառայություն, այնպիսի աշխատանք չենք տանում, որ անձին ուղենք։ Օրինակ, այնտեղ թատրոններ չեն կազմակերպվում, կինոթատրոններ չկա, կամ ինչ որ մի մշակութային օջախների կամ մշակույթի հետ առնչվելու եզրեր չկան, հերոստացույցը, բայց դա այդքան էլ տվյալ դեպքում չի կարող դեր կատարել։ Սրանք խնդիրները, որոնք որ լուծելու կարիք ունեն։ Ընդհանրապես ոչ միայն ծմանների դեպքում, այլ բոլոր ազատազրկվածների պարագայում սա կարելի է ասել։ Այսինքն դատապարտվածները հնարավորություն ունեն խոսելու իրենց իրավունքների մասին կամ բարձրաձայնելու իվերչո իրենց իրավունքները եւ այլն այլ։ Իրավունք ունեն։ Կարող հնարավորություն ունեն, ավելի այլ խնդիր է։ Իրավունք ունեն։ Նրանք իրավունք ունեն դատապարտյալները, ընդհանրապես ոչ միայն ծմանների մասին եմ խոսում, ընդհանրապես բոլոր դատապարտյալները բավականին լավ իրավունքներ ունեն մեր օրենսդրությամբ։ Եթե մենք վերցնենք ձեր պակալվածների եւ կանոնավորվածների եւ դատապարտյալների իրավունքների իրավունքները օրենքները, օրենսդրությունը, ապա բավականին մեծ իրավունքներով են նրանք օժտված, բայց ցավոք սրտի Հայաստանում դեռևս չգրված օրենքներ են շատ դեպքերում գործում։ Եվ մեր ուսումնասիրությունների ժամանակին ցույց տվեցին, անցած տարի մենք ավարտեցինք այդ ուսումնասիրությունը, որ չգրված օրենքներ կան աստիճան վայրերում, որ այնտեղ պայմանների եւ այլնի մասին եւ այնտեղի վիճակի մասին բողոքել չի կարելի։ Սա մենք դա զգում էինք, երբ որ մենք այցելում էինք մանդերը, որովհետեւ առանձնապես աչքերից էս հաճախ զգում, որ ինչ որ բան այն չէ, բայց եթե հարցում ես ինչպիսի դե վիճակը, նրանց բողոքների հիմնականը վերաբերում են իրենց քրեական գործերին։ Եվ մի կարևոր հարց մեկին վերաբերում են իրենց բաղաժամկետ ազատման մեխանիզմներին, բայց իր բանտային կյանքի մասին, միջանձնային հարաբերությունների մասին, ադմինիստրացիայի վերաբերմունքի մասին որպես կանոն չեն խոսում, որովհետև այդտեղ այդ չգրված օրենքներ կան։ Իրականում այդտեղ վիճակը շատ բարդ է, եւ շատերը գիտեն նաեւ հերոստատի տողները այդտեղ դիրող այդ հիերարխիկ հարաբերությունների մասին, ճնշվածների մասին, այդտեղ կան կատեգորիաներ տարբեր տիպի, եւ եթե որևէ մեկը փորձի այդ հարցով բարձրաձայնել եւ բողոքել, նրա վիճակը շատ ավելի բարդ կարող է լինել։ Այսինքն իրենց խնդիրների մասին չեն խոսում հիմնականում։ Չեն խոսում, եւ մեր հետ ազատությունը մենք արեցինք նախկին դատապարտների պարտեզների հետ եւ անանուն։ Չեն ներկա։ Մեր հերոստատիտողները հարց ունեն, եթե ծմահ դատապարտված անձը հիվանդ է, ծանր, ինչ է արվում։ Ձեր հետ կապված ընդհանուր ասեմ, ոչ միայն իր, այլ ընդհանուր բոլոր
ազատազրկվածների վերաբերյալ իրենը բուժելու կամ բժշկական օգնություն տրամադրելու խնդիրը պարտավորություն դրված է պետության վրա։ Նա լինի թե այլ սովորական դատապարտյալ, թե ցմա ազատազրկումը գրող անձ, դա պետության վրա է դրված այդ պարտավորությունը։ Նույնիսկ ավելին ասեմ, կա հիվանդությունների որոշակի ցանկ, որոնք որ համարվում են պատժի հետ անհամատեղելի հիվանդություններ, դրանք ցաներ հիվանդություններ են, որոնց դեպքում անձը արդեն պետք է ազատ արձակվի անկախ բանից, պատժի չափից, պատժաչափից։ Այսինքն եթե ցմա դատապարտվածը ընկնում է այդ հիվանդությունների ցանկում, ապա նա պետք է նույնպես ազատ դարձվի։ Հա, կոնկրետ ցմա ազատազրկված անձանց դեպքում ես չեմ հիշում նման նախադեպ, դա էլ ասեմ, որ մահացածներ շատ ունենք, բայց նախադեպ որ հիվանդության պատճառով նա ազատված լինի, չի եղել։ Վերջին դեպքը եղավ նա ազատված չլինի, այլ լիարժեք բուժում ստանում է կամ վերաբերմունքը կոնկրետ բժիշկների։ Բուժումը գիտեք շատ հարաբերական է, ես չեմ ասում բուժում չեն ստանում, թե ինչ որակի բուժում են ստանում, դա այլ խնդիր է, բայց համենայն դեպս նախանցյալ տարի մի նախադեպ եղավ, ոչ թե բաղաժամկետ ազատման, այլ Մանուկ Սեմիրյանի 20 տարի նստելուց հետո նրա ռեժիմը փոխեցին և նա հիվանդությունից մահացավ նոր քրյա կատարողական հիմնարկում, հիմա նրա հիվանդությունը անհամատ եղել, թե ոչ պատճի կրելու հետ, ես չգիտեմ, գուցե նրան և ժամկետները լրացել բաղաժամկետ ազատվելու 20 տարի և հիվանդ էր, ի վերջո կարելի է նրան ազատել։ Իսկ մահեր շատ են գրանցվում, մահ ծմաների մասին եք ասում, ծմաների գիտեք ինչ, այդքան շատ չէ, որ հաճախակի գրանցվեն իրենց թիվը, բայց ամեն դեպքում լինում է, մի քանի դեպք լինում է վերջին շրջանում եղել է, ասենք տարին մեկ դեպք կարող է լինել կամ երկու դեպք կարող է լինել։ Շատ լավ, իսկ այցելությունները, հարազատների այցելությունները ինչպես է կազմակերպվում կամ ընդհանրապես թույլատրվում է։ Չէ, թույլատրվում է, տարվա մեջ մի անգամ երկարատև տեսակցություն, եթե չեմ սխալվում 3 կարճատև տեսակցություն, բայց այնուամենայնիվ գիտեք ինչ, մարդ երկարաժամկետ մնալով ազատազրկման մեջ շատ դեպքերում ընտանիքների հետ կապը խզվում է, քայքայում են ընտանիքները, կինը բաժանվում է ենթադրենք, հա, այդ արդեն ինքը երբեմն կան, որ մնում են մենակ համակարգի դեմ, այսպես ասած, հա, որևէ մեկը իրենց չի խնամում ֆինանսապես, ուժանդակություն չի օգնում, ու դա լուրջ խնդիր է։ Այսինքն կարող են նորից հարազատները գտնվել այն մարդկանց մեջ, ովքեր նույն կարծրատիպ ունեին, որ հանցանք ես կատարել, ուրեմն վերջ եղել են։ Ոչ միայն դա, այլև անհուսությունն է շատ հաճախ դեր կատարում։ Ես մի օրինակ վերեմ հենց այս տարվա դեպքերից, նույն Սողոմոն Քոչարյանի մասին, որ հիշեցինք, Ռոբերտը որ հիշեց, Սողոմոն Քոչարյանի աղջիկը արդեն անհուսությունից ինքնասպանություն գործեց այս տարի։ Հա, ես հաճախ օրինակ, դե պատկերացրեք իմ այդ նույն Սողոմոն Քոչարյանի վիճակը, բանտում նստած, և նրա ինչ հոգեվիճակ, և եթե ընդունենք Երանի այդպես լինի, որ նա գործը վերանայվի կամ վաղաժամկետ ազատ արձակվի, դուք պատկերացրեք նա ինչ ձևով է արդեն վերադառնալու կյանքը հասարակության։ Այստեղ նաև խնդիր կա, իհարկե պետք է հարցին մոտենալ նաև տուժողի տեսակետներից, և հենց այդ տեսակետներից էլ առաջարկություններից մեկը նաև նաև հենց նույն Գորդան Շիմիչի, չգիտեմ պարոն Իշխանյանի հիշատակես թե չէ, որ ավելի նպատակահարմար և տուժողի տեսակետից լավ կլինի, որ ոչ թե անձը ամբողջ իր կյանքը անսկասին քրեակատարողական հիմնարկում, այլ օրինակ ինքը աշխատի և իր աշխատավարձի մի մասը հատկացնի տուժողին, կամ ինչ-որ ձև հատուցում լինի տուժողին, այլ թե չէ ստացվում է, որ տուժողն էլ է դուրս մնում, անձն էլ է գնում ԿԿՀ, բայց ով է շահում արդյունքում այս դեպքում։ Ոչ մեկը, ոչ մեկը։ Այսինքն զղջալու դեպքում գոնե ինչ-որ կերպ հատուցելու հնարավորություն տալ նաև։ Մենք պատկերացեք, թե կուս 20-25 տարեկանում անձը կատարվել է, եթե մենք մեզ հիշենք ավելի երիտասարդ տարիքում, այն մտածելակերպ է, չէ, ինչ-որ հիմա, դա ամբողջովին նոր մարդիկ են այդ տարիների ընթացքում, նոր մտածելակերպով, նոր գաղափարով, նոր մարդով, պետք է մենք փորձենք վերադարձնել անձանց հասարակություն։ Շատ լավ, մեր հեռուստադիտողներից կրկին հարց ունենք, լսել են, որ ցմա ազատազրկվածների պատիժների վերանայմանը խոչընդոտում է քաղաքացիական հայցի առկայությունը, ինչ խոչընդոտ է դա։
լավ հարց է իրականում։ Մեր մոտ այդ խոսվեց, որ 20 տարի հետո անձը իրավունք ունի ծմա ազատազրկման դատապարտված վաղաժամկետ ազատման իրավունք, հա, բայց խնդիրը կանում է նրան, որ արդեն մի քանի հոգու մերժել են վաղաժամկետ ազատումը, հիմնավորելով, որ քաղաքացիական հայց ունի, այսինքն իր վրա նաև որոշակի գումար է դրված, որը ինքը պետք է վճարեր կամ դժողին, կամ պետությանը, կամ միջոր անձին։ Սակայն անձը գտնվելով ազատազրկման մեջ չունի աշխատանք, չունի եկամուտ, չի էլ հնարավորություն չունի այդ քաղաքացի մարել։ Միևնույն ժամանակ այդպիսի ծանր հանցագործության դեպքում անձի առջև պայման դնել այդ քաղաքացիական հայցի մարումը և կապել ազատություն վերադառնալու հետ, դա մի քիչ աբսուրդի է հասնում, կարծում եմ, որ օրենսդրությունը շատ անելիք ունի այդ առումով։ Եվ ընդհանրապես մյուս հանցագործությունների դեպքում նույնպես պրակտիկան այդպիսին է, որ եթե չես մարել, ուրեմն ազատ չես արձակում։ Հակառակը պետք է պետությունը ավելի ընդհարդաչ գնա, որ հնարավորություն տա ձին ազատվել, միևնույն ժամանակ թեկուս պարտավորություն դնի, որ ազատության մեջ դու աշխատիր և մարիր այդ գումարները, դա և դժողներին օգուտ կբերի, և անձին հնարավորություն կտրվի, և պետությունը ամեն տեսակետից դա ավելի արդարացված կլինի, իսկ ծմահների դեպքում դա ընդհանրապես արդարացված չի, նման ծանր հանցագործության դեպքում անձի ազատության գնալու հարցն է որոշում 20 տարի հետո, ու հանկարծ ասել ինչ-որ մեկին ենթադրենք 10,000 դրամի կամ 50,000 դրամի պարտք ուներ չմարված, այդ աբսուրդի հասնող իրավիճակը։ Կամ գոնե գիտեք տրավապատությունից դուրս է, ես դրիվ համաձայն եմ Ռոբերտի հետ, մի փոքր տրավաբանական, կարող է լինել, եթե պետությունը ապահովեր քրեակատարողական հիմնարկներում աշխատանք, այսինքն որ նրանք աշխատեին և կարողանային այդ աշխատանքով մարել այդ քաղաքացիական այդ հայցերը, այդ պարտքերը, բայց եթե դու չես ապահովում այդ հիմնարկում աշխատանք, որ մարդիկ զբաղված են աշխատեն և կարողանան փոխհատուցել, բայց հետո էլ պահանջում ես փոխհատուցում, ումից ես պահանջում, ոնց ես պահանջում, անհասկանալի։ Իրեր չէ աշխատանքի շնորհիվ կարող են օրը անցնել և այլն էլ այդ մարդը։ Շատ լավ, իսկ ինչ-որ բան եթե դուք կավելացնեք մեր եթերաժամը։ Ես կուզեի երկու խոսք ավելացնել, ընդհանրապես մենք չխոսեցինք իրավական կազուսների մասին այս հարցում, ես կուզենայի ուղղակի, որ հեռուստատեսի իմանար, որ Հայաստանում ուղղակի եղել է իրավական ոչ ճիշտ մոտեցում, այսպես ասեմ։ Ուրեմն Հայաստանում մինչև 2003 թիվը կար 42 մահվան դատապարտված անձ, Եվրոպայի խորհրդի պահանջով Հայաստանը մահապատիժը վերացրեց և նոր քրեական օրենսգիր կընդունվեց 2003 թվականին, որով արդեն ամենածանր պատիժը համարվում էր ծմահ ազատազրկումը։ Ընդունումից հաջորդ օրը Հանրապետության նախագահը հրամանակի ստորագրեց, որով ներում շնորեց մահվան դատապարտվածներին և հրամանագրով էլ նրանց տվեց ծմահ ազատազրկում։ Կարծես մի այնպիսի մի քայլ արեց, որ կարծես ողջունել էր, որտեղ ամեն դեպքում ինչքան էլ մենք վիճենք, ծմահ ազատազրկում ավելի մեղ պատիժ է, քան մահապատիժը։ Բայց այստեղ կա մի շատ հետաքրքիր հարց. արդյոք նախագահ իրավունք ուներ նրանց տալ այդպիսի պատիժ։ Ես կուզենայի հիշեցնել, որ ներում շնորհելը դա Հանրապետության նախագահի գործն է, իհարկե, դա նրա հարցն է, մեծ մասամբ հիմնական դա դիմումի արդյունքում է լինում, բայց դա դնենք մի կողմ, բայց ներումից հետո արդյոք նա իրավունք ուներ նրանց դատապարտ էր, այս դա շատ հետաքրքիր հարց է։ Հետաքրքրությունն այն է, որ եթե նա նրանց չտար, ներում չշնորհեր, ապա մահապատիժը դե յուրե վերացնելուց հետո դատարանները պետք է վերանային հավանաբար բոլորի գործեր և նրանց մի մասին կամ բոլորին ծմահտային, ենթադրենք, բայց ներումից հետո, եթե ներում է շնորհել, ապա այս դեպքում դատարանների գործը փոխվում էր, որովհետև արդեն տվյալ դեպքում ծմահ ազատազրկումը ավելի դաժան պատիժ է, քան 15-ից 20 տարին, ինչու եմ ասում 15-ից 20 տարին, որովհետև 5 քրեական օրենսգրքով մահապատիժը դատապարտված անձին ներման դեպքում նրանց դատավճիռը փոխվում էր 15-ից 20 տարի։ Այսինքն եթե նախագահը ներում էր շնորհել, պետք է գործեր ոչ թե արդեն նոր քրեական օրենսգիրքը, որ հետադարձում չտեղ չպետք է ունենալ, այլ նախկինը, բայց մեր դատարանները այդ համարձակությունը չունեցան նախագահի հրամանագրի դեմ գնալու, և այդ հարցը փակվեց։ Հաջորդը եղավ 2011 թվականի, երբ քրեական օրենսգրքում փոփոխություն մտցվեց, և 15 տարուց մինչև ծմահի արանքում մտցվեց 20 տարի և 25 տարի համակցված պատիժ։
Եվ այն ժամանակ գլխավոր դատախազ Աղավան Հովսեփյան դա բացատրում էր այն բանը, որ դատավորները հաճախ չեն կողմնորոշվում 15 տարի տալ, թե ծմահ, դրա համար մտցնում են այդ միջանկյալ պատճաչափերը։ Տրամաբանական է, այո։ Եվ այդ օրենքը ընդունելուց հետո ծմահ դատապարտումը շատ քիչ եղավ Հայաստանում, համեմատած այն մնաց նախորդ տարիների հետ։ Բայց այդտեղից արդյոք չէր բխում, որ եթե այդ օրենքը լիներ, շատ ծմահ դատապարտվածներ ծմահ չէին դատապարտվել, կդատավորվեին 20 կամ 25 տարվա։ Բնականաբար սա պետք է ուներ մեղմացուցիչ հետադարձ ուժ, բայց նորից բոլոր դիմումները ծմահ դատապարտվածների մերժվեցին։ Այսինքն մենք ունենք, ես կարող եմ արձանագրել, մենք ունենք այնպիսի վիճակ, որ այդ մարդիկ անտեսված են և կարծես թե իշխանությունը չի ուզում այդ մարդկանցով զբաղվել և մոռացել է նրանց, և այդ 104 հոգին փաստորեն մոռացված անձինք են, որոնք դանդաղ մահվան են դատապարտված, որովհետև ոչ գործում է 20 տարի բաղաժամկետ ազատումը, ոչ գործում է գործերի վերանայումը, դրա մասին խոսեցինք, ոչ էլ գործում է օրենքը, այդ երկու օրենքներն եմ ասում, իրավական նորմերը 2003 թվականի և 2011 թվականի։ Եվ ես դրա համար մենք սերտորեն համակրծակցում ենք անմեղության ծրագիր կազմակերպության հետ, այդ երկու կազմակերպություններով, Զարուհի Մեջլումյանն և Հայաստանի Էթիկյան Կոմիտեն, երկու կազմակերպություններով, մենք շարունակելու ենք մեր, այսպես ասած, գործունեությունը և հույս ունենք, որ ինչ-որ տեղ այս ճեղքը կբացվի այս հարցում։ Այսինքն հնարավոր է, որ մահապատիժը հանվել է, այս լիովս չկա, նաև ծմահ չէ լինի, այլ կոնկրետ ժամկետներ։ Դա իհարկե, շատ երկրներում ծմահ չկա, ես ասեցի, որ Նորվեգիայում չկա ծմահ դատապարտում, ընդհանրապես չկա, ամենածանր պատիժը 22 տարին է, ոչ մահապատիժ չկա, որ ծմահ, դա գուցե ամենամեծ հեռանկարն է մարդկության, հատկապես քաղաքակիրթ մարդկության հեռանկարն է, իհարկե այդ հեռանկարը ես ձեզ հետ համաձայն եմ, բայց առայժմ մեր նպատակն է ծմահ Հայաստանում 104 ծմահ ազատազրկվածների ճակատագրի վերանայումը, ինչպես դա վերաբերում է միջև 21 տարեկան տարիքային ցենզը բարձրացնելու, գործերի վերանայման և բաղաժամկետ ազատման և այլ ճկուն մեխանիզմների մարդկանց ռեհաբիլիտացիայի, առաջին մեր նպատակը սա, իսկ դա շատ ավելի հեռահար նպատակ է, որ ես համաձայն եմ։ Ես կսկսեի ուղղակի ռեժիմների փոփոխության հետ կապված էլ խոսել, որ ուղղակի նաև կարելի է կապել վաղաժամկետ ազատման այդ համակարգի չգործելու հետ, 20 տարի հետո անձը իրավունք ունի և վաղաժամկետ ազատման և ռեժիմի փոփոխության իրավունք, սակայն 20 տարին երբ լրանում է, բոլորդի պատասխանատունները նշում են, որ անձը 20 տարի 4 պատերի մեջ ա եղել, ոչ մենք հանկարծ իրեն վաղաժամկետ ազատենք, թողինք, որ ինքը հասարակություն կնահա։ Այստեղ հարց է առաջանում, ինչ է արվել մինչև այս 20 տարին, որ անձին պատրաստեն ազատ արձակվելու, արդյոք ինչ-որ քայլեր արևել են։ Օրինակ կարող է հենց ռեժիմների փոփոխությունը ոչ թե 20 տարի հետո այդ իրավունքը լինի, ենթադրեք 10 տարի հետո անձը իրավունք ունենա 10 տարի հետո փակ ռեժիմից ասել կիսափակ ռեժիմի, այնուհետև կիսաբաց ռեժիմի, հետո բաց ռեժիմի, այո, քիչ-քիչ ինքը գնա դեպի ազատություն։ Այդ ընթացքում միևնույն ժամանակ համ կարելի է հսկողություն իրականացնել անձի վարքագծի նկատմամբ, նա դեպի դրականն է գնում, իր դեպի ուղման ճանապարհն է գնում, եթե լավ է, այո, խրախուսենք և ավելի այդ արդաչընթացիկն է, իսկ եթե հակառակ պրոցեսն է, էլի կարելի է ռեժիմները խստացնել, հա, եթե տենում ենք վտանգը շատ է։ Այս ճկում մեխանիզմը մեզ հնարավորություն կտա իրոք անձանց հետ և ուղման աշխատանք տանել և պատրաստել դեպի հասարակություն, և որ վերջապես չկործնենք մարդուն։ Վերջին է, ես կուզենայի ասել, չնայած դրա մասին խոսք եղավ, ուղղակի շատ կարճ, ես կուզենայի մեր հեռուստատեսողը չընկնի այսպիսի, չմտածի այս հաղորդման մասին այսպիսին, այսպիսի մտածում չունենա, որովհետև շատերի մոտ այդ տեսակետն է, որ պատիժի խստությունը, դրա մասին Ռոբերտ ասեց, բայց ուզում շեշտեմ, որ պատիժի խստությունը դա կանխարգելում է հանցագործությունները։ Ես հեռուստադիտողներին ասում եմ, որ այդպիսի վիճակագրություն չկա, որ ինչքան խիստ են պատիժները, այնքան քիչ են հանցագործությունները, հակառակը, հիմնականում հանցագործությունների նվազումը կապված է կանխարգելման և մարդկային վերաբերմունքի հետ։ Այսինքն այս ամեն ինչը, որ որի մասին մենք ասում ենք, հակառակը, այս մարդկային վերաբերմունքը ավելի շատ կանխարգելի հանցագործությունները, քան պատիժի խստությունը։ Սրանով ես կուզենայի ավարտել։ Շատ լավ, շնորհակալություն, մեր եթերաժամը սպառված է, Երևակը եթերում կլինի արդեն հաջորդ ուրբաթ։